Ուկրաինայի եւ ազատազրկված ու պրովինցիայի ծառայությունում հաշարված կանայք թեմայով այսօրվա հանրային քննարկումը մեդիակենտրոնով եւ ներկայացնեմ այլ բանախոսներին իրավական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Նարէ Հովանեսյան, Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության քրեակատարողական ծառայության շտաբի գլխավոր մասնագետ, արտահայտության փոխգնդապետ Արմեն Հովսեփյան եւ արտահայտության նախարարության պրոբացիայի ծառայության Երևանի քաղաքային մարմնի ավագ մասնագետ Արմինե Ադամյան, նախ շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ Նարէ, նախ ներկայացեք, խնդրեմ, COVID-19-ի կանխարգելման նպատակով արտահայտության նախարարության քրեակատարողական հիմնարկներում ինչ սահմանափակումներ են եղել եւ որքանով են այդ սահմանափակումները պայմանավորված եղել բացառապես վիրուսի տարածումը կանխարգելու նպատակով, համեցեք։ Շնորհակալություն մեր գործընկերներին քննարկման հրավերը ընդունելու եւ այսօր ներկա գտնվելու համար։ Նախ ներկայացնեմ մեր ծրագիրը։ Այս ծրագիրը մենք իրականացնում ենք Հայաստանում կանանց հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ եւ ընդհանուր նպատակներ պարզել, թե COVID-19-ի եւ դրա կանխարգելման նպատակով կիրառվող սահմանափակումները ինչ ազդեցություն են ունեցել քրեակատարողական հիմնարկում եւ պրոբացիայի ծառայությունում հայտնված կանանց իրավունքների վրա։ Նախորդ քննարկմանը անդրադարձել են առողջապահության հետ առողջապահության առնչվող խնդիրներին, իսկ այսօր կանդրադառնանք ընդհանուր այդ սահմանափակումներին եւ դրանց ունեցած ազդեցությանը։ Նշեմ, որ մեր դիտարկումները կոնկրետ Աբովյան քրեակատարողական հիմնարկում ցույց են տալիս, որ կանխարգելման միջոցառումները բավականին արդյունավետ են եղել։ Իհարկե, այստեղ չպետք է մոռանանք, որ 18 թվականին կիրառվել էր համաներում եւ նաեւ վերջին տարիներին բավականին արդյունավետ աշխատում է պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտը։ Դա օգնեց նաեւ այդ կանխարգելման աշխատանքներին այն առումով, որ ազատազրկված անձանց թիվը քրեակատարողական հիմնարկներում գրեթե կիսով չափ նվազել էր, իսկ ավելի շատ անձանց թվի պարագայում բնականաբար փակ միջավայրը ավելի ռիսկային կլիներ վիրուսի ներթափանցման եւ ներսում տարածման համար, եւ ընդհանուր հիմնական այդ սահմանափակումը կիրառվել էր հանցնուկների, հա, ընդունման վրա եւ նաեւ տեսակցությունների վրա։ դրանց հետ առնչվող առանձին խնդիրների մասին քննարկման ընթացքում կխոսենք։ Ներսում քրեակատարողական հիմնարկի ներսում նաեւ որոշ ժամանակ դադարեցվել էին միջոցառումների կազմակերպումը, եւ այստեղ բավականին դրական էր նաեւ այն, որ քրեակատարողական համակարգը բավականին ճկուն անցում կատարեց կրթական ծրագրերը հեռավար տարբերակով կազմակերպելուն, երբ նաև միջազգային փորձը ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ հեռավար եղանակով կազմակերպելը բավականին լուրջ մարտահրավեր էր աշխարհի տարբեր երկրների բանտերի համար, մասնավորապես բարձրագույն կրթության դեպքում, բայց մեր դեպքում այդ անցումը բավականին արդյունավետ եղել էր։ Իհարկե, Աբովյան քրեակատարողական հիմնարկում մենք ունենք բարձրագույն կրթության ստացող անձինք, բայց իրավական կրթության վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնի կողմից իրականացվող դասընթացները մի պահ դադարեցվել են, այնուհետև սկսեցին կազմակերպվել հեռավար տարբերակով։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր ներսի, հա, եթե կարելի է այդպես ասել, առօրյային, օրինակ այդտեղ լոգանքի կազմակերպում զբոսանք ճաշարանից օգտվել, այսինքն բուն քրեակատարողական հիմնարկի ներսին առնչվող գործառույթներին, դրանք իրականացվել են գրեթե, այսինքն նույն սկզբունքով, ինչ սկզբունքով, որ իրականացվել էին նախկինում, իհարկե հաշվի առնելով, հիմք ընդունելով այն ախտահանման, հա, այդ կանխարգելիչ միջոցառումները, որպիսի վիրուսը ներսում մաքսիմում չտարածվի։ Ընդհանուր կարծում եմ, որ նաև մեր հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ եւ ազատազրկված անձինք, նաև կանայք բավականին սթափ են մոտեցել այդ կանխարգելման միջոցառումներին, որովհետեւ մտահոգված էին, որպեսզի նաև ներսում վարակված անձինք չլինեն, որովհետեւ պատկերացնում էին այդ ռիսկը փակ միջավայրում, հա, վիրուսի տարածման, եւ նաև կանխարգելման աշխատանքներին պետությունը կարողացել է պատշաճ արձագանքել, եւ կարծում ենք նաեւ դրա ապացույցը այն է, որ մասնավորապես Աբովյան քրեակատարողական հիմնարկում դրական դեպքեր չեն եղել ազատազրկված կանանց եւ անչափահասների շրջանում, եւ եղել է այս տարիների ընթացքում եղել է ընդամենը
մեկ դրական դեպք։ Իսկ ինչ վերաբերում է արդեն պրոբացիային, քննարկման ընթացքում մի փոքր ավելի մանրամասն կզրուցենք նաև պրոբացիային առնչվող խնդիրների մասին։ Նաև պարոն Հովսեփյանին է ցանկանում հարցը ուղղել, COVID-ը մարտահրավեր էր, լուրջ մարտահրավեր էր պետության համար եւ նաև լրջագույն մարտահրավեր հենց քրեական հիմնարկում կազմակերպելու համար կալանավորների առօրյան, ինչպես եք հաջողացել եւ հետաքրքրի ձեր գնահատականը, ձեր դիտարկումները եւ վերջո առաջին նման փորձներ եւ ինչպես կարողացաք այսպես հաղթահարել մարտահրավերը, համեցեք։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Նման քննարկումները շատ դրական անդրադարձ են ունենում նաև հասարակության շրջանում, որինս նման հանդիպումների միջոցով ձևավորվում է նաև կարծիք մեր կողմից կատարված աշխատանքների մասին, ընդ որում իրականացված բարեփոխումների եւ հետագա ծրագրերի նպատակ։ Ինչ վերաբերում է COVID-19-ին, ապա նման կորոնավիրուսային հիվանդությունը ոչ միայն Հայաստանի համար էր առաջնային, այլև ամբողջ համաշխարհային մասշտաբով կոչվեց որպես պանդեմիա։ Այնուհանդերձ քրեակատարողական ծառայության, արդարադատության նախարարության, առողջապահության նախարարության կողմից եւ կառավարության կողմից ձեռնարկված քայլերի շնորհիվ հնարավոր եղավ խուսափել անդառնալի հետևանքներից, նվազագույնի հասցնել անազատության մեջ պահվող անձանց շրջանում նոր կորոնավիրուսի տարածման դեպքերը, ինչևէ նման սահմանափակումները կիրառվել էին իօքուտ ազատազրկված անձանց, թեև սահմանափակվել էին տեսակցությունները, բայց այդ տեսակցությունների սահմանափակման շնորհիվ հնարավոր եղավ խուսափել COVID-19-ի տարածման դեպքերից։ Նեսեք, բայց դա դրան գնալ, գալը տեղադատել մասնակցել, այն այսինքն մի շարք հարցեր կան, որոնք պիտի որևէ ձևով լուծում ենթադրեն, ինչպես է կազմակերպել։ Քրեակատարողական հիմնարկները գործել են առօրյա ռեժիմով, այն բոլոր անձին, ովքեր ազատազրկված են եղել կամ դատական նիստին պետք է ներկայանային խափանման միջոցի փոփոխման կամ պայմանական վաղաժամկետ հարցի քննարկում կամ ինչ որ այլ հարցով, ուղեկցումները կատարվել են ըստ սահմանված կարգի, ընդ որում պետք է նշել, որ քրեակատարողական ծառայության եւ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՈԱԿ-ի ջանքերով յուրաքանչյուր փոխադրվող անձ ապահովված է եղել անհատական պաշտպանիչ միջոցներով, որոնք են ձեռնոցները, դիմակները, աշխատակիցներ ուղեկցող միանշանակ ամեն ուղեկցումից առաջ եւ հետո ջերմաչափվել են, նրանք նույնպես անհատական պաշտպանական միջոցներով են զինված եղել, այդ թվում նաեւ տրանսպորտային միջոցները, որոնք կատարել են տեղափոխումները, նույնպես ախտահանվել են։ Ընդ որում սահմանափակումները կիրառվել են միայն դատապարտյալների եւ կալանավորված անձանց տեսակցություններին։ Ինչևէ, նման խնդիրը թեև եւ մի քիչ հնարավոր է, թե որ սահմանափակեր իրավունքները, բայց առանց տեսակցությունների դեմարդեմ կազմակերպվել է տեսազանգի միջոցով, այսինքն ամբողջ առումով ապահովել են նրանց իրավունքների իրացումը։ Որոշ հանգամանքների քննարկման ընթացքում կանդրադառնանք, խնդրեմ Տիկին Հովսեփյան, COVID-ով պայմանավորված սահմանափակումների ժամանակ պրոբացիայի ծառայությունը ինչպես է կազմակերպել իր աշխատանքները, եւ մի խնդրանք Նեցեք Տիկին Ադամյան, եւ մի խնդրանք նաեւ ունկնդիրների համար մի քանի խոսքով ներկայացեք, ինչ են ենթադրում պրոբացիան, որպեսզի նաեւ հասկանան աշխատանքի կազմակերպումը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, մի փոքր անդրադարձ կատարեմ, ինչ է իրականացնում պրոբացիայի ծառայությունը։ Պրոբացիայի ծառայությունը իրականացնում է այն բոլոր պատիժները, որոնք ազատազրկման հետ կապ չունեն։ Դրանք են տուգանքը, հանրային աշխատանքը, որոշակի պաշտոնների զբաղեցնելու իրավունքի զրկումը, տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի զրկումը, ինչպես նաև կազմում են զեկույցներ, պատիժից պայմանական վարժամկետ ազատվելու համար, ինչպես նաև իրականացնում ենք վերահսկողություն, փորձաշրջան, պատիժը պայմանականորեն չկիրառած շահառուների նկատմամբ եւ պատիժը պայմանական վաղաժամկետ ազատվել, այսինքն նախկին քրեականորոս գրքով 76 հոդվածներ։ Դա պրոբացիայի մասով, իհարկե դա պատժի եւ վերահսկողության իրականացման մասով, դրանից զատ նաեւ իրականացնում ենք վերասոցիալականացման ծրագրեր, իսկ եթե արդեն անդրադառնանք բունյոթին COVID-19-ի պայմաններում
Ինչպես է պրոբացիայի ծառայությունը իրականացրել, ապա կնշեմ, որ մարտի 16-ից 2020 թվականից անցել են հեռավար տարբերակով շահառուների հետ շփման, վերահսկողության իրականացման, նաև պատժի աշխատողների մեծ ամասնությունը մոտավորապես 2 ամսվա կտրվածքով նույնպես գտնվել է տանը բացառությամբ ղեկավար կազմի, հիմնականում հեռահոսազանգերի միջոցով կապվել են շահառուների հետ, փորձել են հասկանալ նրանց որպիսությունը, ինչպես են ռիսկերն են գնահատել, և այդ ընթացքում գրեթե 1.5 տարի շնորհիվ տարբեր ծրագրերի, տարբեր հասարակական կազմակերպությունների, ՊՕԱԿ-ների, հիմնադրամների շահառուներին հատկապես ռիսկային խմբում գտնվող, այսինքն օրինակ բազմազանվակ ընտանիքներ, այն ընտանիքները եւ այն շահառուները, որոնք COVID-19-ի պայմաններում ունեցել են, օրինակ աշխատանքի չեն գնացել, հա, աշխատանքի կորստն ունեցել եւ այլն, նրանց տրամադրվել է նյութական աջակցություն սնունդի տեսքով, պարագաների տեսքով, դրանից հետո պետությունն է դրամադրել, թե տարբեր կազմակերպությունների միջոցով։ Չէ, տարբեր կազմակերպություններ իրավական կրթության և իրականողական ծրագրերի իրականացման կենտրոն, ՊՕԱԿ-ը, World Vision-ը, UNICEF-ը, Մայրաթոր Սուրբեջ միասնի սոցիալական աջակցությունը, Արթարություն ուղի հասարակական կազմակերպությունը և ևս մի շարք կազմակերպություններ սնունդի տեսքով, հիգիենայի պարագաների տեսքով, ինչպես նաև ՊՕԱԿ-ը ուրեմն ստեղծեց մի ձեռնարկ, որտեղ զետեղված էին այն պետական և ոչ պետական կառույցները, որոնց շահառուները կկարողանային դիմեին օգնություն ստանալու նպատակով, առողջական, հոգեբանական, նյութական։ Իսկ ինչ վերաբերվում է, թե նման պայմաններում ծառայությունը ինչպես է իրականացրել իր ֆունկցիան, ապա ծառայության առաջին հարկում առանձնացված մի սենյակում յուրաքանչյուր շահառու ընդունվել է առանձին աշխատակցի և շահառու միջև եղել է հեռավորությունը, պահպանվել են անվտանգության բոլոր կանոնները, հիգիենայի բոլոր նորմերին համապատասխան, և մի փոքր անդրադարձ նրան, որ որոշ ժամանակ պատիժների կատարումը ոչ թե դադարեցվել է, այլ մեղմացուցիչ է դիտվել, չնայած օրինակ հանրային աշխատանքի կատարումը, այսինքն երբ որ շահառուն, հա, պետք է պետության համար հանրօգուտ աշխատանքներ կատարի, տարեր գործատույին տեղեկացվել է, որ մոտավորապես մի 2-3 ամիս չգնան աշխատանքի անվտանգության կանոնների համապատասխան։ Տուգանքների մասով դարձյալ մոտավորապես COVID-ի հենց տարածման այդ ամենասկզբում 2020 թվականի մարտ ամսից 2-3 ամսով միջնորդություններ չի ներկայացվել դատարան խստացնող, քանի որ հիմնականում շահառուները գտնվել են ֆինանսական ծանր վիճակում, այսինքն այդ հանգամանքը դիտվել է։ Ինչպես նաև զեկույցների մասով ասեմ, պրոբացիայի ծառայությունը զեկույց կազմելու նպատակով պարբերաբար այցեր կատարում քրեակատարողական հիմնարկ, դատապարտյալին ընդունելու, զրուցելու գործի վերաբերյալ, դա նույնպես երևի թե մոտավորապես արդեն 2 տարի տեղի ունեցել Skype-ի միջոցով, դարձյալ անվտանգության կանոնները պահպանելու տեսակետից։ Հիմնականում երևի սրանք են, որ COVID-19-ը ինչպես անդրադարձ է պրոբացիայի ծառայությանը։ Շնորհակալություն, նաև խնդրեմ ներկայացեք այն խնդիրները, որոնք նկատել եք ուսումնասիրության ընթացքում, ինչպես մեր բանախոսերը նկատեցին, ամեն ինչ իհարկե արվել է հոգուտ կալանավորների, այսինքն նախ վերջնական շահերը հաշվառել, բայց ամեն դեպքում լուրջ խնդիր էր COVID-ը, և կարծում եմ որոշակի բաց թողումներ նկատելի որոնք շփման ենթակա։ Տեսեք, եթե խոսում ենք կոնկրետ կանանց մասին, սովորաբար գիտենք, որ նաև դա վիճակագրական տվյալներն են ցույց տալիս, կանայք խուսափում են երկարատև տեսակցություններից և հիմնականում կարճատև տեսակցություններ են ունենում իրենց ընտանիքի անդամների կամ հարազատների հետ, և հատկապես երեխաների ու ընտանիքի անդամների դեպքում հիմնական այդպես հիմնավորում այն է լինում, որ չեն ցանկանում, որպեսզի երկար ժամանակահատվածով իրենց երեխաները հայտնվեն բանտային միջավայրում, և այդ թեև իրենք դա անում են, հա, իշահի նպաստ իրենց երեխաների, նաև ընտանիքի անդամների, այստեղ նաև մեկ այլ խնդիր կա, սովորաբար ազատազրկումը բացասաբար է անդրադառնում կանանց, հա, ընտանեկան կապերի վրա, ամուսիններն են լքում, այսինքն անկախ COVID-ից
ազատազրկումը բացասական հետևանքներ ունենում է այդ սոցիալական կապերի, հատկապես ընտանիքի անդամների հետ կապերի պահպանման վրա, եւ կովիդով պայմանավորված այդ սահմանափակումների ժամանակ տարբեր ժամանակահատվածներում տեսակցությունները արգելվել են, իհարկե դրանք փոխարինվել են տեսակապով եւ հեռախոսակապով օգտվելու հնարավորությունը միշտ եղել է, նաեւ տեսակապից օգտվելու ժամանակահատվածը այդ րոպեները երկարացվել էին։ Այստեղ իհարկե դա արվել է ի նպաստ ազատազրկված անձանց, նաև նրանց հարազատների, ընտանիքի անդամների, քաղաքական հիմնարկներում կա ինտերնետ կապ, թե դա ապահովված են, չէ, անհատական միջոցներով չեն կարող, որովհետև հեռաբջային հեռախոսները եւ ինտերնետը արգելված են ազատազրկված անձանց կողմից օգտագործելու համար, հիմնարկները ապահովված են տեսակապի հնարավորությամբ, նաև ինտերնետ հնարավորությամբ, տեխնիկական այդ միջոցներով, որպեսզի անձին կարողանան այդ տեխնիկական հնարավորությունից օգտվեն։ Այստեղ իհարկե դա արվել էր ի նպաստ, հա, ազատազրկված անձանց այն նպատակով, որպեսի վարակվելու ռիսկը նվազեցվի, բայց այնուամենայնիվ տևական ժամանակահատվածում ընտանիքի, հատկապես երեխաների հետ կապ չունենալը բնականաբար որոշակիորեն ազդել է, հատկապես հնարավոր չի ազդած չլինի, հատկապես այդ հոգեբանական ազդեցություն ունեցած չլինի, եթե նաև այստեղ հաշվի առնենք, որ կանայք, հա, հիմնականում այդպես երեխաների դաստիարակության, այդ ընտանիքի խնամքի հոգատարության հարցերը հիմնականում կանանց վրա են։ Հանցնուկների, տեսահանցնուկների հետ կապված նաև մեր զրույցները կանանց հետ ցույց են տալիս, որ բավականին առողջ են մոտեցել նաև այդ սննդի հանցնուկների հետ կապված սահմանափակումներին։ Այս առումով վերջին տարիներին բարեփոխումներ նկատվում է նաև դեղպետության կողմից այդ դեղերի ապահովման գործընթացում, որովհետև հիմնական այդ դեղերը ստացվում էին, նաև դեղերը, հա, անհրաժեշտ այդ բուժման նպատակով ստացվում էին հանձնուկների միջոցով, սակայն մեր զրույցների ընթացքում կանայք նշել են, որ այդ սահմանափակումների ժամանակահատվածում հիմնարկի կողմից տրամադրվող սնունդը եւ նաև այդ դեղամիջոցները լիովին բավարարել են։ Այստեղ ուղղակի մեկ այլ չասեմ խնդիր, բայց գիտենք, որ հա կանանց դեպքում այդ անձնական հիգիենայի միջոցներ եւ այլն ուղղակի նշում էին, որ ավելի այդպես խնայողաբար էին օգտագործում, որովհետեւ նախընտրում էին մինչեւ սահմանափակումները, նախընտրում էին իրենց անհրաժեշտ, հա, ծավալի կամ իրենց նախընտրած տեսականին ստանալ հանձնուկների միջոցով։ Եվ երեխաների դեպքում տրամադրվում է հավելյալ սնունդ, եւ շատերը այդ երկու երեխա ունդ կար, եթե չեմ սխալվում, երկու կին էր, հիմա 3 կին ունի երեխա այդ ժամանակահատվածում, այսինքն այդ իրենց մոտ մինչեւ երեխա ունեցող, մինչեւ 3 տարեկան երեխա ունեցող այդ կանանց թիվը 3-ն էր, մինչեւ 3 տարեկան 3 երեխա կար քրեակատարողական հիմնարկում, եւ նաեւ այստեղ երեխաների համար անհրաժեշտ սնունդ ստանալը բնականաբար պետք է որ մի փոքր դժվարություններ ներկայացրած լիներ, եթե հաշվի առնենք, որ հավելյալ սնունդ է տրամադրվում եւ անհրաժեշտ այդ մանկական սնունդը բնականաբար ստանում են ընտանիքի անդամների միջոցով։ Իհարկե սրանք, երբ նաեւ միջազգային փորձը ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ բավականին լուրջ դժգոհության ալիքներ են բարձրացել քրեակատարողական հիմնարկներում, եղել են ինքնավնասումների, անգամ փախուստի դեպքեր, որպես ամբոստացում պարոն Հովսեփյանին, բայց հա, եթե կարելի է ուղղակի լրացնեմ, ուղղակի մեր դեպքում նման բողոքի ամբոստացման, դժգոհության ալիքներ չեն բարձրացել, ինչը թույլ է տալիս ենթադրելու, որ թեև որոշակի, չասեմ զրկանքներ, բայց որոշակի անհարմարություններ ունեցել են այդ սահմանափակումների պայմաններում, բայց այնուամենայնիվ դրանք չեն եղել այնքան, այսպես ասած, այն աստիճանի ծայրահեղ, որ անձինք դիմեն որոշակի դժգոհությունների կամ բողոքի ալիքներ բարձրացնեն։ Շնորհակալություն, պարոն Հովսեփյան, թեև նալեն ասաց, որ չեն արձանագրվել հարցադուլի ինքնավնասումների փախուստի դեպքեր, ամեն դեպքում քրեակատարողական հիմնարկում գտնվելը ինքնին ստրես է, ավելի մեծ ստրես է, երբ
COVID-19-ի պայմաններում սահմանափակումները ավելանում են, նման դեպքում ակնհայտ է, որ հոգեբանական լուրջ աջակցության անհրաժեշտություն է լինում, կան մասնագետներ եւ COVID-19-ի այդ կարանտինային շրջանում նման ծառայության ընդլայնումը հաշվի առնվել է։ Հոգեբանական աջակցությունը նկատի ունի։ Շնորհակալություն հարցի համար։ Նախքան COVID-19-ի տարածումը եւ Հայաստանի Հանրապետությունը մարտակարգ դրություն հայտարարել է, քրեակատարողական հիմնարկ յուրաքանչյուր մուտքի դեպքում կալանավորված անձնադատապարտյալ 7 օր գտնվում էր կարանտինային խցում, որի ընթացքում կալանավորված անձի կամ դատապարտյալի հետ իրականացնում են ոչ միայն բժշկական, հոգեբանական, այլև նաև անվտանգային միջոցառումներ, որոնց ընթացքում ճշտվում են թե դատապարտյալի անձները հոգեվիճակը, առողջական խնդիրները, ծանոթացվում են քրեակատարողական հիմնարկների ներքին կանոնակ 19-20 թվականի մարտից հետո արդարադատության նախարարի համապատասխան ցուցումով կարանտինային խցերում պահվելու կամ մասնաշենքերում պահվելու 7-օրյա ժամկետը երկարաձգվեց մինչև 14 օր։ Թեև թվում է, թե խիստ սահմանափակումներ են, այնուհանդերձ տվյալ սահմանափակումները կիրառվել են ի օգուտ ազատազրկված անձանց, այսինքն 14 օրվա ընթացքում թե բժշկական անձնակազմը եւ թե քրեակատարողական հիմնարկների անվտանգության ապահովման սոցիալ հոգեբանական եւ իրավական աշխատանքների ստորաբաժանման աշխատակիցները հնարավորություն են ունեցել ավելի երկար եւ արդյունավետ աշխատանք կատարել ազատազրկված անձանց հետ։ Ինչպես ասեց Նարեն, COVID-ի հետ պայմանավորված անհնազանդության դեպքեր, ինքնավնասումներ, այդպիսի ցուցադրական դեպքեր չեն արձանագրվել։ Իսկ բուժօգնության տրամադրման ավելին, որովհետև գիտենք նաև մեր զեկույցում եւ այլ զեկույցներում էլ, որ մշտապես խնդիր է բուժանձնակազմի թիվը, այսինքն միշտ պակաս է լինում։ Անհրաժեշտությունը շատ է, բայց թիվը պակաս է։ Ներեցեք տվյալ հարցին ավելի ճիշտ կպատասխաներ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի աշխատակիցը, նրանց անձնակազմի կամ մասնագիտական կարողությունների վերաբերյալ տեղեկություն չեն կարող բժշկականի հետ կապված։ Շնորհակալություն, նաև 20-ականը այդ հարցին դուք անդրադառնաք, նման բողոքներ եղել են եւ խնդիրների հետ բախվել են կանոնավորը։ Տեսեք, կոնկրետ այդ ժամանակահատվածում մեր կազմակերպությունը ինչ որ բողոքի հա հետ կապված ահազանգեր չի ստացել, ինչ որ մի ժամանակահատվածում կային որոշ ահազանգեր եւ դրանք հիմնականում կապված էին իրենց մարդիկ շահագրգռված էին, որպեսզի օրինակ հաշվի առնելով հա COVID-ի հետ կապված ռիսկերը, իրենց խափանման միջոցը փոխվի կամ ազատման ներկայացվեն, որովհետև այդ ժամանակահատվածում նաև միջազգային այդպես տարբեր կառույցների կողմից ներկայացված պահանջային էր, որ պետք է մաքսիմում հաշվի առնել, հա, այդ COVID-ով պայմանավորված ռիսկերը եւ անձանց մաքսիմում քիչ պահել, մաքսիմում քիչ անձանց պահել քրեակատարողական հիմնարկում։ Իհարկե սա առանձին թեմա է եւ նաեւ մեր հետազոտության մեջ սրան մի փոքր անդրադարձ կկատարվի, բայց ոչ շատ խորությամբ։ Իսկ ինչ վերաբերում է աշխատակազմին, իհարկե կան հաստիկներ, որոնք համալրված չեն, այդ հաստիկները կան եւ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ում եւ հիմնարկներում, եւ այդ ժամանակահատվածում համենայն դեպս մեր զրույցները թույլ են տալիս ենթադրելու ազատազրկված անձանց հետ, որ այդ կանխարգելման աշխատանքների ընթացքում որպես այդպիսին լուրջ մարտահրավեր չի եղել հաստիկների չհամալրված լինելը, բայց ընդհանրապես այդ հաստիկների չհամալրված լինելը լուրջ խնդիր է աշխատանքները անհրաժեշտ ավելի արդյունավետ ծավալով իրականացնելու համար, որովհետև եթե օրինակ տվյալ հաստիկը անկախ նրանից առողջապահությանն է վերաբերում, թե բուն քրեակատարողական հիմնարկին է վերաբերում, եթե համալրված չէ, նշանակում է այդ աշխատանքը կատարող անձ քրեակատարողական հիմնարկում չկա։ Այսինքն կոնկրետ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ խնդիրները պայմանավորված են եղել ոչ այնքան COVID-ի հետ կապված սահմանափակումների հետ, այլ
որոշ խնդիրներ, այդ խնդիրները համակարգային բնույթ են կրում, եղել են քրեակատարողական համակարգում, պարզապես որոշ խնդիրներ հնարավոր է մի փոքր ավելի սուր են արտահայտվել եւ որոշ խնդիրներ, օրինակ, մի փոքր ավելի են ազդել, հա, անձանց հատկապես հոգեբանական ազդեցության տեսանկյունից։ Քրեակատարողական հիմնարկներում կոռուպցիոն ռիսկերը միշտ եղել են, նաև սահմանափակումների հետ կապված Տիկին Ադեմյան, այդ ռիսկերը ձեր կարծիքով ավելացել են եւ դիտարկում եղել է գնահատական եղել է դիտարկման հետևանքով, այսինքն նման դեպքեր կոռուպցիայի հայտնաբերման։ Ես ենթադրում եմ, որ պրոբացիայից առայությունը հավանաբար հարցի հասցեատեր չէր։ Քրեակատարողական ծառայությունը միգուցե անդրադարձ կատարի, քրեակատարողական հիմնարկի հետ մեր շփումը միայն զեկույցների մասով է։ Այս հարցի պատասխանը որևէ մեկը ունի մեր մասնակիցներից, պարոն Հացեփյան։ Կոռուպցիոն ռիսկերը որքանով կան, հատկապես այս սահմանափակումների հետ կապված, եւ նման դեպքեր կոռուպցիայի բացահայտման հայտնաբերվել են, թե ոչ։ COVID-19-ով պայմանավորված եւ առհասարակ յուրաքանչյուր քրեակատարողական հիմնարկում արձանագրված ոչ իրավաչափ վարքագծի, այդ թվում նաեւ հանցագործությունների կատարման, նրանց բացահայտման ուղղությամբ նախաքննության մարմիններն են իրականացնում, որքանով որ ես տեղյակ եմ, նման հանցատեսակի կոռուպցիոն, որպես որակավորենք դա կոռուպցիա դերսևորում, սահմանված ժամանակահատվածում չի եղել։ Նաև երբ մենք այդպես նախնական զրուցում էինք այս քննարկումից առաջ, նաև դուք նկատեցիք, որ հանձնուկների հետ կապված կրպակներից գնումներ անելու եւ այլնի դեպքերի հետ գնային քաղաքականության փոփոխություն կարծես թե չի եղել, այդ հարցերին եւս թերևս արժան դառնալ։ Ուրեմն գիտենք, որ քրեակատարողական հիմնարկներին կից գործում են կրպակներ եւ անձինք քրեակատարողական հիմնարկի հա իրենց հաշվին փոխանցված գումարների միջոցով կամ իրենց աշխատավքի աշխատավարձերից գոյացած գումարներով կարող են գնումներ կատարել։ Այդ գործընթացը կազմակերպվել է նաև այն ժամանակ, նույն այդ COVID-ով պայմանավորված սահմանափակումների այդ ժամանակահատվածում։ Իհարկե սրա հետ կապված այդ միջազգային հաշվորդի ուսումնասիրության ընթացքում կոնկրետ որևէ այդպես չափանիշ կամ որևէ չասեմ պահանջ, բայց մտամշակված մոտեցում համենայն դեպս ես չեմ արցանագրել։ Պարզապես արդեն հետազոտության արդյունքների ամփոփման ժամանակահատվածում կփորձենք հասկանալ, թե օրինակ հաշվի առնելով, որ ազատազրկված անձանց հա հարազատները օրինակ աշխատանքի հետ կապված հնարավոր է որոշակի դժվարություններ են ունեցել, այս հանգամանքը հաշվի առնելով ինչ մոտեցում է որթեգրել պետությունը եւ արդյոք այս ժամանակահատվածում դիտարկվել է օրինակ ապրանքների գների մեջ փոփոխություն կատարելու հարցը, հաշվի առնելով ընդհանուր անձանց սոցիալական վիճակը, որը բնականաբար հնարավոր չէ որ անդրադարձած չլիներ նաեւ օրինակ ազատազրկված զրկված անձանց սոցիալական վիճակի վրա։ Այստեղ նաև կարևոր հարց է ազատազրկված անձանց աշխատանքի կազմակերպումը, եւ գիտենք, որ քրեակատարողական հիմնարկներում անձինք ներգրաված են աշխատանքներում, կան նաև փակուղիչ հիմնարկում պատիժ կրող դատապարտյալներ, որոնք աշխատում են այլ գործատուի մոտ, եւ նաև այլ գործատուի մոտ աշխատում են բացուղիչ հիմնարկում պատիժ կրող դատապարտյալները, եւ քրեակատարողական ծառայության մեր գործընկերոջը պետք է խնդրենք մանրամասնել, թե այս գործընթացը ինչպես է կազմակերպել, այսինքն դատապարտյալների աշխատանքի հետ կապված գործընթացը։ Ներեցեք տվյալ հարցադրման նրանց աշխատանքի հետ կապված հարցադրումը ներառված չի եղել որպես այդպիսին, ուստի ներկապահին տվյալ ինֆորմացիան լիազորված չեմ պատասխանելու, եթե ցանկություն կա կարող եք սահմանված կարգով դիմել գրավոր թե էլեկտրոնային տարբերակով թղթային
Սամանոց ժամ կետերում պատասխանը կտրամադրվի։ Այո, շատ շատ լավ։ Հողակի նշեմ, որ այսինքն այն դատապարտյալները, որոնք աշխատում են քրեակատարողական հիմնարկի ներսում, նույն ընթացակարգով իրենց աշխատանքը կազմակերպվել է, այսինքն տրամադրվել են դիմակներ, նաև այդ տարածքների ախտահանումը կատարվել է, իսկ բաց ուղիղ հիմնարկում պատիժ գրող դատապարտյալները հաշվի առնելով անընդհատ հիմնարկ մտնելու և դուրս գալու հետ կապված խնդիրը քննարկվել է և նրանց տրամադրվել է կարճաժամկետ մեկնում, որպիսի այդ ժամանակահատվածում լինեն արձակուրդի մեջ և անընդհատ հիմնարկ մտնելու և նաև ներսում ազատազրկված անձանց, նաև աշխատողների հետ շփվելը վիրուսը ներս բերելու ռիսկ իրենից չներկայացնի և նաև այսպես, քանի որ ընդհանուր կանանց հետ կապված հարցերն էին ուրեմն քննարկում, նաև պրոբացիայի ծառայության շահառուների հետ, հա, մեր զրույցները ցույց են տալիս, որ ընդհանրապես այդ տուգանքների վճարումը կանանց համար կարծես թե մի փոքր դժվար է, հաշվի առնելով այդ սոցիալական նաև ծանր վիճակը և այդ ժամանակահատվածում տուգանքների վճարումը բնականաբար մի փոքր ավելի դժվար էր նրանց համար, իհարկե շատ ողջունելի է, որ այդպես դրական մոտեցում պետության կողմից ցուցաբերվել է, բայց ես ենթադրում եմ, որ սրանք խնդիրներ են, որոնք COVID-ով պայմանավորված սահմանափակումների ժամանակ մի փոքր ավելի սուր են արտահայտվել, բայց ընդհանրապես այս խնդիրները համակարգային բնույթ են կրում և նաև արդեն հետազոտության արդյունքները ամփոփելուց հետո մենք առավել առարկայական հիմք կունենանք այդ խնդիրների վերաբերյալ այդպես հանրային դիսկուրս ծավալելու համար։ Այսպիսի հարց առաջացավ, չգիտեմ ով կպատասխանի, պետությունը իհարկե իր պարտավորությունն է կատարել ԿԿՀ-ներում կալանավորների առողջական և այլ բոլոր իրավունքների իրացումը, բայց ձեր խոսքից էլ պարզ դարձավ, որ այս ընթացքում մեծ օգնություն է ցույց տվել տարբեր հասարակական կազմակերպություններ, սոցիալական ծառայություններ, այսինքն կազմակերպություններ, որոնք տարբեր ծրագրեր են իրականացնում, դրանք ժամանակավոր են և կապված են դրամաշնորհների հետ։ Եթե այդ ծրագրերը չլինեն, պետությունը կկարողանա իր պարտավորությունը կատարել լիարժեք, ձեր դիտարկումը, պարոն Հովսեփյան, դուք ունեք այս առիթով դիտարկում։ Միանշանակ Հայաստանի Հանրապետության կառավարության և նախարարությունների կողմից իրականացվող բոլոր միջոցառումները, այդ թվում նաև միջնաժամկետ ապագայի կանխատեսումով ներառված են լինում միջնաժամկետ ծախսերի ծրագրերում, որից ելնելով կատարվում են համապատասխան ֆինանսական միջոցների հատկացումներ հանձինս այս կամ այն ապրանքների, ծառայությունների ձեռքբերման։ Կցանկանայի ընդգծել, որ թեև COVID-19-ի ժամանակ սահմանափակվել են հանձնուկների ընդունումը, այնուհանդերձ քրեակատարողական ծառայության արդարադատության նախարարության կողմից իրականացված ծառայությունների գնման ընթացքում, որ արդեն իսկ կարելի արձանագրել, որ 2019 թվականի հոկտեմբերից սկսած քրեակատարողական բոլոր հիմնարկներում անազատության մեջ պահվող անձանց տրվող սնունդը մատակարարվում, պատրաստվում և բաժանվում է մասնավոր ընկերության կողմից, ընդ որում, ինչպես կարող ենք փաստել բոլորս, և այդ թվում մեր ներկա գտնվողները, որ մասնավոր ընկերության կողմից տրամադրվող սնունդը առավել քան բազմազան է իր որակային տեսակետից և կալորիականությամբ։ Նման սննդային խնդրի, այդ թվում նաև հագուստի, արտահագուստի, բժշկական այս կամ այն ծառայություններ մատուցելու պարագայում պետության կողմից տրամադրված ֆինանսական միջոցները լիովին բավարարում են։ Այնուհանդերձ պետք է նշել, որ որակական առումով միանշանակ յուրաքանչյուր տարի նոր ձեռբերումներ են լինում կամ նոր դեղամիջոցներ են հայտնաբերվում կամ նոր բուժման մեթոդներ են իրականացում աշխարհում, որոնք թեկուզ և Հայաստանում դեռևս չեն իրականացվում։ Հուսով ենք, որ այդ բոլորը կիրականացվի նաև մեր մոտ, մոտիկ ապագայում։ Շնորհակալություն։ Իհարկե սնունդը բոլորի և նաև ԿԿՀ-ներում գտնվողների համար կարևոր այսպես բաղադրիչ, ամեն դեպքում նաև շատ կարևոր է նրանց այդ փոքրիկ ազատությունների իրացումը, մարզասրահ, գրադարան, լոգանք և այլն, որքանով է այդ ամենը ապահովված առհասարակ և մասնավորապես ինչպես է դա կազմակերպվել COVID-19-ի այդ կարանտինի շրջանում։ Պարոն Հովսեփյան, կամ որևէ մեկը, ով կպատ մեր մասով ուղղակի, քանի որ մեր շահառուները գտնվում են ազատության մեջ,
հետևաբար պրոբացիայից առաջնը չունի նման, այսպես ասած, ֆունկցիա, որ իրականացնի ինչ-որ մարզասրահ եւ այլն, հա, ըստ երևույթին հարցը կպատասխանի քրեակատարողական ծառայության ներկայացուցիչը։ Շնորհակալություն հարցի համար։ Ցանկանում հայտնել, որ ներկապային Հայաստանի Հանրապետությունում գործում են 10 քրեակատարողական հիմնարկներ, որոնցից 9-ը կառուցված են եղել կամ նախագծված են եղել խորհրդային միության ժամանակաշրջանում։ Նոր տիպային մոդելը, որը որ առաջինը կիրառվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկում, ընդ որում կիսաբաց ռեժիմում, ապահովված են ոչ միայն համապատասխան քառակուսի մետրներով յուրաքանչյուր անձի համար նախատեսված միջազգային չափորոշներով, այլ թվում նաև իրենց ազատ ժամանակը կամ օգտակար զբաղվածությունը ապահովելու համար։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում արդեն իսկ գործում է կիսաբաց տեղամասը, որտեղ կա մեծ ընդարձակ զբոսահրապարակ, տեղադրված են ծառեր, թփեր, այդպիսով իսկ նաև հնարավորություն են տրվում նրանց վայելելու ազատությունը բնության գրկում, այսպես ասած։ Մյուս քրեակատարողական հիմնարկները կառուցված լինելով նախկին տիպային մոդելներով զրկված են եղել նման կանաչապատ տարածքներից, այնուհանդերձ բոլոր քրեակատարողական հիմնարկներում առկա են մարզասրահներ համապատասխան սպորտային գույքով, գրադարաններ եւ բուժքեր։ Հուսալի եմ, որ նոր կառուցվող քրեակատարողական հիմնարկը մոդելը բոլորս տեսել ենք։ Այդ մոդելում նախատեսված են ոչ միայն զբոսահրապարակներ, այլ նաեւ ֆուտբոլի դաշտ մեծ խաղեր կազմակերպելու համար։ Այսինքն հնարավորությունը ավելի շատ են, քան ազատության մեջ գտնվող մարդկանց համար։ Ամեն դեպքում COVID-19-ի շրջանը փորձաշրջան է նաև կազմակերպչական աշխատանքի համար։ Ինչ, այսպես շատ լեզվով ասած, ինչ դասեր քաղեցիք, այսինքն ինչ հնարավորություններ կան, որոնք կարող եք օգտագործել, եւ քանի որ չի բացառվում նման բռնկում, ինչպես առողջապահական համաշխարհային կազմակերպությունը օրեր առաջ նկատեց, ինչ փոփոխություններ կարող եք անել կազմակերպչական առումով հենց պրոբացիայի շրջանում, թե՞ Կոստիկին Ադամյան։ Փոփոխություն հիմնականում պրոբացիայի ծառայությունում, այսինքն նորամուծություն է, այդպես ասեմ, հա, COVID-19-ի արդյունքում դրանն է եղել, որ հնարավորություն է ստեղծվել շահառուի հետ, դատապարտյալի հետ շփվել, օրինակ Skype-ի միջոցով, հա, եւ այսպես ասած, այդ մոտեցումը որոշ տեղերում դեռ պահպանվում է։ Եթե նկատում ենք ինչ-որ մի փոքր վիրուսային վիճակը, դա պարտադիր չի, որ լինի միայն COVID-19-ն, այլ առասարակ, ապա այդ անվտանգության կանոնը պահպանվում է։ Ինչպես նաև, այսպիսի կարծում եմ մի մշակույթ ներմուծվեց մեզ մոտ, ինչպես նաև ամբողջ աշխարհում, որ մի փոքր առհասարակ բոլոր տեսակի վիրուսների դեպքում այդ զգուշությունը եւ զգոնությունը պահպանվի, որտեվ նկատելի է, երբ որ մենք ենք մեզ մոտ նկատում կամ շահառուն է նկատում, ապա այդ դիմակի օգտագործումը լինում է։ Շնորհակալություն, եւ ամփոփելով մեր զրույցը, Նարե, ձեր ուսումնասիրությունը ինչ խնդիրներ վերհանեց, այն ինչ որ նկատել եք, այդպես փաստաթղթավորված համակարգված ում եք ներկայացնել եւ ինչ ակնկալիք ունեք, որ ձեր դիտարկումները հաշվի կառնեն պետական վայրագերատեսչության կողմից։ Իրականում պետք է նշեմ, որ արդարադատության նախարարությունը բավականին բաց է դրամադրված, նաեւ դրա լավագույն օրինակ այն էր, որ քրեակատարողական նոր օրենսգրքի դրամշակման նպատակով ձևավորվեց խումբ, որը կազմված էր բացառապես հասարակական կազմակերպություններից, եւ այդ կազմակերպությունները տարիների ընթացքում իրենց կողմից արձանագրված խնդիրները, դրանց վերաբերյալ լուծումները նոր քրեակատարողական հնարավորություն ունեցան, որպեսզի այս տարիների ընթացքում իրենց կողմից արձանագրված խնդիրները կամ դրանց վերաբերյալ լուծումները ներկայացնեն եւ համապատասխան կարգավորումները տեղ գտնեն քրեակատարողական նոր օրենսգրքում։ Իհարկե ամփոփման արդեն զեկույցի, հա, ամփոփ զեկույցի տեսքերբ, որ հետազոտական աշխատանքները կստանան, այդ դեպքում առավել առարկայական կլինեն առաջարկությունները։ Այս պահին մեր կողմից արձանագրված հիմնական խնդիրը այն է, որ համակարգային բնույթ գրող խնդիրները առավել սուր են արտահայտվել COVID-ով պայմանավորված սահմանափակումների ժամանակ, իսկ ինչ վերաբերում է COVID-ով պայմանավորված սահմանափակումներին, մշակվել են կանխարգելման պլաններ, մի փոքր սպոնտան իրավիճակեր հատկապես սկզբնական ժամանակահատվածում, երբ նույնիսկ այսպես անհասկանալի էր, թե ինչ վիրուս է, ինչպես է պետք է բուժվի, այսինքն լուրջ մարտահրավեր էր ամբողջ քրեակատարողական համակարգի համար։ Իհարկե մենք
Երբ նաև հարցումների միջոցով տեղեկատվորշակի տեղեկատվության վերաբերյալ առավել կոնկրետ պատասխաններ կստանանք, կփորձենք հասկանալ, թե այդ կանխարգելման, հա, նպատակով ձեռնարկված գործողությունները որքանով են եղել փաստաթղթավորված, կանխարգելման այդ պլանները, եւ նաև իհարկե մեր նպատակայինը, որպիսի օրինակ այդ աշխատանքները փաստաթղթավորված լինեն եւ հետագայում, երբ նման մարտահրավերներ կծառանան քրեակատարողական համակարգի առջև, արդեն լինի կոնկրետ մշակված պլան, գործողությունների պլան, որով որ հնարավոր կլինի ուրեմն առաջնորդվել, այսինքն այս փորձը մաքսիմում փաստաթղթավորելու եւ գործողությունների առավել այդպես համակարգված պլանի վերածելու, թեև ինչքանով ես գիտեմ, եւ քրեակատարողական ծառայությունը եւ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ը ունեցել են նման պլաններ։ Բավականին նաեւ մեր նախորդ հնարքման ժամանակ ես ասացի, որ սովորաբար մենք հակված ենք անընդհատ քննադատաբար խոսելու քրեակատարողական համակարգի մասին, բայց նաև այս հետազոտական աշխատանքները ցույց տվեցին, որ պետությունը բավականին արագ է արձագանքել, եւ նաև այդ կանխարգելման ու այդ արագ արձագանքման շնորհիվ է, որ ազատազրկված անձինք մաքսիմում զերծ են մնացել վիրուսից, եւ նաեւ մահվան դեպքեր բավականին քիչ են եղել, նաեւ բուժումը արդյունավետ կազմակերպվել է, իսկ ոչ առողջապահական բլոգին վերաբերող խնդիրները դարձյալ եղել են քրեակատարողական հիմնարկում, պարզապես մի փոքր ավելի սրվել են COVID-ով պայմանավորված սահմանափակումների ժամանակ։ Եվ նաև իհարկե շատ կարևոր է, որպիսի նաև նման բովանդակությամբ հանրային քննարկումներ լինեն, որովհետև ես շատ կարևորում եմ, որպիսի մենք ընդհանրապես թե պրոբացիայի, թե քրեակատարողական համակարգի վերաբերյալ մեր հանրային խոսքը, նաև պատմույթը փորձենք մի փոքր ավելի դրական դարձնել, որովհետև բանտերը առանց այդ էլ, անձինք առանց այդ էլ մեկուսացված են, եւ երբ մենք անընդհատ բացասական եւ նեգատիվ կոնտենտով ինֆորմացիա ենք գեներացնում նման քննարկումների ժամանակ, դա եւս հասարակության գիտակցության մեջ այդ մեկուսացումը, հա, բանտերի մեկուսացումը սրում է, ինքը ինչ է հետագայում բավականին բացասաբար է անդրադառնում նաև անձանց վերաինտեգրման գործընթացի վրա, եւ նաեւ մեկ կարճ դիտարկում, մենք գիտենք, որ շարունակում է դեռևս խնդիր մնալ ազատ արձակվելուց հետո անձանց աջակցության մեխանիզմը, իհարկե այս դեպքում ծառայությունը կամ արդարադատության նախարարությունը որևէ լծակ չունի, որովհետև իրենք անձի հետ գործ ունեն այն դեպքում, երբ նա այո, երբ նա անազատության մեջ է գտնվում, այս դեպքում շատ կարևոր է, որպիսի նաև այլ գերատեսչությունները իրենց ռազմավարությունների կամ ծրագրերի շրջանակներում դիտարկեն այս անձանց որպես խոցելի խումբ, եւ այդ սոցիալական աջակցության նպատակով կամ COVID-ի հետևանքները հաղթարելու նպատակով ուրեմն պետության կողմից հայտարարված եւ իրականացված ծրագրերում մեր նախնական դիտարկումները ցույց են տալիս, որ ազատազատված անձինք չեն դիտարկվել որպես հատուկ խոցելի խումբ, այսինքն մնացած քաղաքացիներին հավասար, եթե բավարարում են չափանիշներին, կարող են այդ ծրագրերից օգտվել։ Մեկ իրավական մեխանիզմ կա, դա պատժի կրման ավարտին միջև 6 ամիս մնացած անձանց տվյալները ուղարկում են միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ, եւ նրանք կարող են ազատ արձակվելուց հետո ներկայանալ եւ կենտրոնների միջոցով աշխատանք գտնել։ Այս դեպքում այս մեխանիզմը այնքան էլ չէր գործում նախկինում, որովհետեւ խնդրահարույց process էր, այդ մասնագիտական ուսուցման դասընթացները չեն կազմակերպում, որովհետեւ այդ դասընթացը կազմակերպություններ չկան, նաեւ անձինք չեն ներկայանում տարածքային կենտրոններ, ինչը բավականին շատ խնդիրների հետ է կապված։ Ցավոք, այս COVID-ով պայմանավորված ժամանակահատվածում այդ գործընթացը առավել տուժել է, եւ նաեւ ինչ որ մի պահի ընդհանրապես, եթե այդ տարածքային կենտրոնների կողմից իմ նախնական տեղեկություններով
Այսինքն այս գործընթացը այս ժամանակահատվածում էականորեն տուժել է եւ նաեւ այդ հետազոտական աշխատանքը հետ երբ որ այդ ամփոփ զեկույցը արդեն պատրաստ կլինի, ըստ դեպքում մենք կունենանք նաեւ առաջարկությունների բլոկ ուղված նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը, որպեսզի եւ ընդհանրապես անկախ նրանից քան կովիդով, այսինքն կան որևէ վիրուսային, հա, վիրուսի կանխարգելման նպատակով պայմանավորված սահմանափակումներ, թե ոչ, բարելավեն աշխատանքները եւ նախկինում ազատազրկման վայրերում գտնված անձանց հետ եւ նման իրավիճակներում այդ ընկալումը լինի, որ խոցելի խումբ է նաեւ այս անձինք, որովհետեւ այդ ազատազրկման ընթացքում սոցիալական կապերն են կտրում, սոցիալական կապերից են զրկվում, այսինքն մի շարք առումներով տուժում են եւ դուրս գալուց հետո ցանկալի է, որ աջակցության մեխանիզմներ լինեն, դրա վերջնանպատակը այն է, որ անձը մաքսիմում վերաինտեգրվի եւ նորից հանցագործություն կատարելու եւ բանտ վերադառնալու ռիսկից զերծ լինի։ Շնորհակալություն արա ձեր կատարած աշխատանքի համար, եկեք խոսելի խմբերի մասին խոսելով երկրի սոցիալական, տնտեսական, անվտանգային համակարգային պիսին է, որ կարծես հասարակությունը ինքը վերածվել մի մեծ խոցելի խմբի։ Ամեն դեպքում ձեր նկատառումը շատ տեղին է, իհարկե դիտարկել այդ անձանց որպես խոցելի խումբ եւ աշխատել նրանց հետ ազատության մեջ լինելուց հետո։ Շնորհակալություն այս քննարկման համար։ Հարգելի ունկնդիրներ, հիշեցնում եմ, որ մեդիակենտրոնում այսօր քննարկում են COVID-19 եւ ազատազրկված ու պրոբացիայի ծառայությունում հաշվառված կանայք թեման եւ մեր բանախոսներն էին իրավական նախաձեռնությունների կենտրոնի հասարակական կազմակերպության նախագահ Նարեկ Հովանեսյանը, արտահայտության նախարարության քրեակատարողական ծառայության շտաբի գլխավոր մասնագետ արտահայտության փոխգնդապետ Արմեն Հովսեփյանը եւ արտահայտության նախարարության պրոբացիայի ծառայության Երևանի քաղաքային մարմնի ավագ մասնագետ Արմինե Ադամյանը եւս մեկ անգամ շնորհակալ